Pan Aghajanyan, ես կցանկանայի դուք անդրադառնայիք Հլաչինի միջանցքում վերջին շրջանում տեղի ունեցող իրադարձություններին։ Նախ տեղեկություն տարածվեց, որ Ադրբեջանը ցանկանում է Մաքսակետ տեղադրել, ապա հերքվեց այդ տեղեկատվությունը, նշելով, որ խոսքը գնում է ռենգեն սկաների տեղադրման մասին։ Ինչպես եք գնահատում այս ստեղծված իրավիճակը, հնարավոր է, որ ի վերջո Ադրբեջանը այդտեղ Մաքսակետ տեղադրի, ադրբեջանական զինուժի ներկայություն լինի այդ հատվածում, որն է Հայաստանի իշխանության դիջքորոշում այս առումով, կան ինչ-որ կոնկրետ քայլեր, և ևս մեկ հարց, այլընտրանքային ճանապարհի կառուցումը ինչ վիճակում է, կոնկրետ ինչ ժամանակահատվածում ենք նախատեսում ավարտել այն։ Շնորհակալություն, ես ուզում եմ հիշեցնել, որ նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության համապատասխան կետում արձանագրվում է, որ Լաչինի միջանցքը պետք է գործի միայն ռուս խաղապահների վերահսկողության ներքո, և Հայաստանից և Արցախից հետադարձ կապը պետք է լինի անխոչնդոտ, և այս համատեքստում որևէ խոչնդոտող երևույթ կամ դետալ բնականաբար անընդունելի է մեր համար, այն ինչ տեղի ունեցել մի քանի օր առաջ Լաչինի միջանցքին տարածքում, և որի արդյունքում դեֆակտո այն փակվել է, բնականաբար խնդրահարույց է, և մենք կարծում ենք, որ ռուս խաղապահն առաքելության հետ համատեղ պետք է անենք առավելագույնը, որպեսզի նման իրավիճակներ չկրկնվեն։ Ներողություն, այլընտրանքային ճանապարհի հետ կապված, ես այս, եթե իմ գործընկերները ինֆորմացված, այս պայդրությամբ կնարեք չեմ կարողանա պատասխանել հարցին։